Տիկնակ եւ պարոնայք, քննարկում ենք Հայաստանի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի տարեկան ծրագիրը եւ երեք հարցուպատասխանի փուլում, երբ ես ասացի, որ Հայաստանում շաքարավազի գինը 395 դրամ է, հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը միանգամից հակադարձեց, թե Երևան Սիթիում հենց այսօր վաճառվում է շաքարավազը 369 դրամով։ Պան Շաբոյան, լավ է չասեցիք, Երևան Սիթի ամենացածր գները տարածաշրջանում գումարած 3 հատ անվճար լավաշ, հարգելի քաղաքացիներ, չմոռանաք ձեզ հետ բերել ձեր անձնագրերը։ Բայց անկեղծ ասած, եթե այսպես ասեիք, ավելի անկեղծ կլինեիք հանրության հետ, որովհետև ձեր գործառույթը ոչ թե տնտեսական մրցակցությունը, դե ֆակտո գործառույթը, այլ Սերժ Սարգսյանի սահմանած մոնոպոլիաները եւ քվոտաները պաշտպանելն է, եւ դուք ուրիշ բանի համար չեք այդ պաշտոնին նշանակվել։ Հիմա վերադառնանք շաքարավազի գնին եւ տեսնանք, թե ինչպես է Արտակ Շաբոյանը հանրությանը մոլորության մեջ գցում։ Հետևյալ կերպ. Հայաստանում շաքարավազի մոնոպոլիան եւ Երևան Սիթի խանութների ցանցը պատկանում է նույն մարդուն՝ ԱԺ հանրապետական պատգամավոր Սամվել Ալեքսանյանին։ Ալեքսանյանը Երևան Սիթիում շաքարավազի մանրածախ գինը սահմանել 369 դրամը, երեկվա դրությամբ։ Բայց այդ նույն գնով նա շաքարավազ վաճառում է ոչ միայն Երևան Սիթիի սովորական մանրածախ այցելուներին, այլև մանր եւ միջին խանութներին։ 369 դրամ Ալեքսանյանի համար շահութաբեր գին է արդեն։ Բայց մանր եւ միջին խանութատերերի համար չի կարող շահութաբեր լինել, որովհետեւ նրանք 369 դրամով առնում են։ Դրա վաճառքից պետք է վճարեն շրջանառության հարկ, պետք է կատարեն տրանսպորտային ծախս, պահպանման ծախսեր, եւ մի բան էլ իրենց շահույթի մարժը պետք է սահմանեն, որ կարողանան շաքարավազը վաճառել։ Այսինքն, փոքր եւ միջին խանութատերը ձեռբերման 369 դրամի վրա անխուսափելիորեն պետք է 5-10% վրադիր սահմանեն, որպեսզի իրենք աշխատելու հնարավորություն ունենան, եւ ուրեմն շաքարավազը կարող են վաճառել մինիմում 390-405 դրամով։ Բայց այս վիճակում մարաղծախ շուկայի իրենց մրցակից հանդիսացող Երևան Սիթին կարող է շաքարավազը վաճառել 369 դրամով, որովհետև շաքարավազի մոնոպոլիստը եւ Երևան Սիթիի սեփականատերը նույն մարդն են։ Ինչ է սա, եթե ոչ գերիշխող դիրքի չարաշահում Ալեքս Գրիգի եւ Երևան Սիթիի կողմից, ինչ է սա, պարոն Շաբոյան, բայց գերիշխող դիրքի չարաշահումը պոզով պոչովա լինում։ Հաջորդ հարցը, այդ ոնց պատահեց, որ Երևան Սիթին եւ Քարֆուրը շաքարավազ վաճառում են ճիշտ եւ ճիշտ նույն գնով, սինխրոն գներով։ Այդ ոնց է պատահում տենց բան, որ երկու մրցակից տենց սինխրոն նույն, բացարձակ միլիմետրի տարբերություն չկա։ Հետ պարզ է ոնց պատահեց։ Քարֆուրը Հայաստան գալուց առաջ պարտավորվել է, որ ինքը Հայաստան շաքարավազ չի կրելու, իշխանություններ, Սերժ Սարգսյան, Սամվել Ալեքսանյան պարտավորվել են, որ ախպերագնով շաքարավազ կտան Քարֆուրին։ Բայց այդ ժամանակ, որ Քարֆուրը այսքան տարի գալիս էր, հետո չէր գալիս, հետո գալիս էր, հետո էլի չէր գալիս, հետո էլի չէր գալիս, հետո գալիս էր, հետո եկա, ի՞նչ էին քննարկում, այս հարցերն էին, չէ՞ լուծում։ Լուծեցին։ Բայց ի՞նչ ասա, եթե ոչ հակամրցակցային համաձայնություն, պարոն Շաբոյան, դուք կարող եք այս հարցով զբաղվել։ Դուք նույնիսկ սրա մասին մտածելու համարձակություն չեք ունենա, որովհետև երբ որ սկսեք մտածել, հենց միտքը չավարտած ձեզ պաշտոնից ինձ կհանեն, որ դուք էլ չեք իմանա։ Եվ դու դա գիտեք, եւ դուք ինքներդ ձեզ թույլ չեք տա նույնիսկ այս ուղությամ մտածել։ Հաջորդ հարցը Երևանի եւ Թիֆլիզի գների հետ կապված, որ Շաբոյանը ստեղից հայտարություններ է անում։ Եկեք համադրելի գները համեմատենք։ Երևան քաղաքի Երևան Սիթիում շաքարավազ վաճառվում է 369 դրամով, Թբիլիսի քաղաքի Երևան Սիթիում շաքարավազ վաճառվում է 280 դրամին համարժեք լարիով։ Սա փաստացի ապացուցված, եթե պետքա լուսանկարներ էլ ցույց կտանք, այս սոցիալական ցանցերում այդ լուսանկարները պատտվում են։ Հիմա հաջորդ հարցելի շաքարավազի գնի մասին, հիմա ով է ճիշտ, Շաբոյանը, որ ասում է Հայաստանում շաքարավազը շաքարավազի գինը 369 դրամ է, թե ես, որ ասում եմ շաքարավազի գինը 395 դրամ է։ Ուրեմն պաշտոնական վիճակագրության համաձայն Հայաստանում կա 12786 խանութ,
Ուրեմն, այս խանութների մոտավորապես փորձագետների գնահատմամբ 8000-ը, մի քիչ ավել 8000-ից զբաղվում է նաև սննդամթերքի վաճառքով. Այս սննդամթերքի վաճառվող զբաղվող խանութների 99%-ը շաքարավազը ձեռք է բերում այն մեխանիզմով, որ ես նկարագրեցի։ Այսինքն ինքը չի կարող ուրիշ գնով վաճառի, որ շատ ուզենա այդ։ Եվ միայն 1%-ում գործում է այն մեխանիզմը, որ ներկայացվում է պարոն Շաբոյանը։ Եվ սա ընդ որում այդ գինը, 1%-ում ընդամենը, հակամրցակցային գինը, որը Շաբոյանը պետք է թույլ չտա։ Ինքը պետք է զբաղվի դրանով, բայց չի զբաղվում, որովհետև աշխարհակացի դատավոր, նա չի կարող նստել, մոտավորապես Շաբոյանը այդ վիճակում է։ Ու հիմա տեսեք, չնայած կառավարությունը ամեն տարի ասում է, որ մենք պետք է կանոնակարգեն, թույլ չտանք, որ խոշոր խանութները կուլ տան փոքրերին, հիմա ես էլի պաշտոնական վիճակագրությամբ։ 2009 թվականի Հայաստանի խոշոր խանութները, որոնք թվով 1% են եղել ընդամենը, ասենք Հայաստանում 2009 թվին եղել է 136, իրականացրել են համախառն առևտրի 52.2%-ը, 2014 թվականին, այդ խանութները, խոշոր խանութները իրականացրել են 63.1%-ը, ես է ձեր գործունեության գնահատականը։ Իսկ դուք եկել եք ստեղից, հանդուկն և լկտիության հետ, տենց ես բան սահմանակցող հայտարարություններ եք անում պատգամավորների հասցեին, դուք ձեզ ինչ եք թույլ տալիս։ Եթե ձեր հայտարարությունների շնորհիվ օլիգարխիան այս ամիս ձեր պարգևավճարը $50 ավելացնելու է, պարոն Շաբան, ես ուրախ եմ ձեզ համար։ Բայց անկեղծ ասած, ես ձեզ հետ բանավեճ չունեմ, որովհետև դուք չափազանց փոքր ֆիգուր եք ձեզ հետ բանավեճի մեջ մտնելու համար, իմ բանավեճը ձեր քաղաքական ծնողների հետ է, այնպես որ ձեզ խորհուրդ կտամ ընդհանրապես ոտի տակ չընկնել։ Շարունակելով թեման, հիմա անցնենք բանանի թեմային։ Ամբողջ Եվրոպայում բանանը վաճառվում է 500-600, քարը տրաքի 700 դրամին համարժեք գնով, Հայաստանում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության պետը Սերժ Սարգսյանի դաբրոյով Միհրան Պողոսյանը դեռը դրել է բանանի շուկայի վրա ու ասում է, այս ծառն իմն է, այս ծառն իմն է։ Ու այս ֆոնին մարդը հայրենասեր է, պատկերացնում եք, դատական ակտերի հարկադիր նոր կատարողներին տանում է ծիծեռնակաբերդ, շարում ասենց, երդվեցնում է, որ երդվեք, որ մենք հանուն հայրենիքի։ Այդքան հայրենասեր եք, թողեք մարդիկ Հայաստանում ապրեն, թող բիզնես անեն, ամեն օր գրպանները մի մտեք, երեխեքին թալանեք, այդ երեխեքի ծնողներին թալանեք, այդքան հայրենասերեք մի ենցարեք, մարդիկ ստեղից փախնեն։ Թե դուք սիրում եք միայն այն հայրենասերներին, ովքեր վաղուց արդեն վերածվել են հուշակոթողի կամ հուշարձանի կամ մահարձանի կամ տապանաքարի կամ ծայրահեղ դեպքում պուլպուլակի, սրանք են ձեր սիրած հայրենակիցները, ձեր գործունեությունը, համախառն գործունեությունը, ցույց է տալիս, որ ամեն ինչ հենց այդպես էլ կա։ Շնորհակալություն ուշադրության համար։ Փորձենք մի քիչ ծրագիրը քննարկել, Արտաշես Գեղամյան, խնդրեմ։